տալիս ենք Հակոբ Ավետիսյանին, նշեմ, որ Հակոբը դիպլոմ ունի, նախ ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտում գիտաշխատող, GATE42-ի տնօրեն եւ ամերիկյան համալսարանում հրավիրված դասախոս։ Ասեմ, որ անցած Հակոբը նաեւ հրավիրված դասախոս էր սլավոնական համալսարանում։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալություն ես հնարավորության համար, շատ լավ միջոցառում է եւ շնորհակալություն բոլոր նախորդ զեկուցողներին եւ ցուցադրողներին։ Ահագին մաս արդեն այսպես cover արեցի, կներեք մեկ-մեկ անգլերեն բառեր կօգտագործեմ։ Հիմա իմ գործը ավելի կհեշտանա եւ այսպես այսօր խոսելու եմ քվանտային համակարգիչների մասին, բայց քանի որ այսօր լույսի միջազգային օրն է, կպատմեմ քվանտային համակարգիչների, թե ինչպես են լույսի միջոցով քվանտային համակարգիչներ սարքում եւ ինչպես են այդ բիթերի մանիպուլյացիաները անում օգտագործելով լույսի մասնիկ այսպես կոչված ֆոտոնները եւ ինչ այլ սարքավորումներ են անհրաժեշտ, որպեսզի կարողանանք այդ մանիպուլյացիաները անել։ Արդեն այս նկարին երևի արդեն շատերը ծանոթացանք այսօր։ Լույսը դա էլեկտրամագնիսական ալիք է, որի հաճախությունը կամ ալիքի երկարությունը ամենաձախում գամա ալիքներն են եւ ամենաաչում ռադիոալիքներն են, իսկ այն սև հատվածում տեսանելի ալիքներն են, որը հենց կոչվում է տեսանելի լույս, օպտիկան հենց վերաբերվում է այսքան հատվածին, մանուշակագույնից մինչև կարմիր ընկած հաճախությունները։ Բայց ինչ է ֆոտոնը, այս քվանտային համակարգիչների համար անհրաժեշտ է ունենալ այդ քյուբիտ հասկացությունը, որը պարոն Հայրապետյանը արդեն որոշչապով ներկայացրեց, այս ֆոտոնը օգտագործվելու է որպես քյուբիտ այդ քվանտային համակարգիչների համար։ Ուղղակի ֆոտոն հասկացությունը ինչպես տեսակ դա ալիք մասնիկ շատ շատ այսպես երևույթ է, որը միշտ դժվար է հասկանալ ոնց կարող է համալիք համ մասնիկ։ Այ խորհուրդ կտամ ուսանողներին կարդալ այս երկու հոդվածները, մեկը Physics Today-ից 25-րդ հատորի 38 էջում, որը Marlan Scully եւ Sargent-ի մասնակցությամբ գրվել է, The Concept of the Photon, ֆոտոնի գաղափարը, ու ստեղ ասվում է, որ այդ լղոզված գնդիկ, այսպես հասկացությունը շատ վտանգավոր է, ոնց է պետք ավելի ճիշտ հասկանալ ֆոտոնը, թե ինչ է իրենից ներկայացնում, իսկ այս աջ կողմի հոդվածում, որը Applied Physics B-ում է տպագրվել, Willis Lamb-ի կողմից, անցի ֆոտոն վերնագրով, ինչպես տեսնում եք, Willis Lamb-ը շատ այսպես սկեպտիկորեն է մոտենում այդ գաղափարին, որտեվ այս բառը այնքան շատ ավելի confusion-ը առաջացրել մարդկանց մոտ, քան այսպես լուսավորել այդ գաղափարը, ու ինքը տեսեք, այստեղ ասում է there is no such thing as photon, չկա այդպես բան, ասում է մի հավատացեք, այսինքն սա ավելի ծայրահեղ մոտեցում է, ու ինքը ասում է, որ այդ photonics, այդ այդպիսի բառերը ավելի լավ է փոխարինել radiation, լույս, light, այդպես, կամ optic, իսկ photonics-ը quantum optics կամ optics բառերով, որ ավելի քիչ confusion-ը առաջացնում, իսկ photon-ը որպեսզի սենց անվտանգ կարողանանք ասենք մի նախադասությամբ, ինչպես Roy Glauber-ն ասել, քվանտային օպտիկայի նախահայրերից Roy Glauber-ը, ասում է, որ ֆոտոնը այդ այն է, ինչ որ ֆոտոդետեկտորը գրանցում է, դրանից ավել բան չեն կարող ասել, որտեվ իրան է տենց լղոզված ֆազի բոլ պատկերացնելը մի քիչ սխալ է, որտեվ ֆոտոնը կարա ոչ լոկալ օբյեկտ լինի, ու այսպես շարունակ, որպեսզի խուսափենք այդ տարօրինակ երևույթներից, իսկ ունենք ֆոտոն, եթե գրանցում ենք, այսպես կարելի ասել, գրանցում ենք ինչ-որ մի բան։ Հիմա ինչա պետք, որպեսզի ունենանք քվանտային համակարգիչ եւ կարողանանք այդ բիթերը մանիպուլացնենք, այ ինչպես Դավիթ արդեն ցույց տվեց, քվանտային բիթերը մանիպուլացնենք եւ այդ օգտվենք այդ քվանտային զուգահեռականությունից եւ կկատարենք որոշակի հաշվարկներ, ալգորիթմներ, որոնք արդեն ապացուցված են, որ ունեն որոշակի դեպքերում շատ մեծ առավելություններ դասական համակարգիչների արագության նկատմամբ, եւ այսպես առաջին բանը, որ պետք է ունենանք, դա միաֆոտոնային աղբյուրներ եւ դետեկտորներ պետք է ունենանք, լավ դետեկտորներ։ Մի երկու բառ դրանից, մի քանի սլայդ սրանց մասին խոսենք, հետո անցնենք հաջորդ կոմպոնենտներին։ Այսօր չեմ ներկայացնելու այն այսօրվա այն hyper quantum computing-ի մասին եւ այլն, որտեղ տարբեր առիթներով արդեն
բավականին խոսել ենք, եթե կուզեք ինձ գրեք, ես լինքեր կտրամադրեմ հետաքրքիր դրանց ավելի կիրառությունների մասին, այսօր ուղղակի ուզում եմ հենց օպտիկայի շրջանակներում խոսել, օրինակ single photon, միա photon դետեկտորներից, դա կարող է լինել այս avalanche photodiode կոչվածը, որը այսպես դայոդը, որի վրա մեծ լարում է կիրառված, երբ որ ֆոտոնը ընկնում է այդ այստեղի նյութի վրա, էլեկտրոնը խորոչից փոկում է վալենտականության գոտուց դեպի հաղորդականության գոտի, եւ որովհետեւ այստեղ լարումա կիրառված, այդ սկսում է արագանալ էլեկտրոնների հետ կողմ, խորոշները հակառակ կողմ, ու այսպես կասկադային ձևով էլեկտրոնը հետո հարվածում է հաջորդ զույգի էլեկտրոնին փոկում, ու այսպես կասկադային շատանումը վերջում արդեն այսպես կտրուկ հոսանք է առաջանում, ու այդ հենց այդ դետեկտորի քլիկն է, այսինքն դետեկտորը ֆոտոն գրանցեց, այսպեսի կիսաօրճային նյութերով է պատրաստված, սա կոչվում է ավալանշ, այս ավալանշ երևույթի պատճառով անունը այդպեսին է, մյուսը որ կան էլի այլ տիպի ֆոտոդետեկտորներ, օրինակ սա ֆոտո մալտիպլայեր tube-նա, որը էլի նույն տիպի երևույթ է, այստեղ ֆոտոնը ընկնում է, այստեղից մի էլեկտրոն փոխվում է եւ անցնելով խփում է այս մյուս այս մակերևույթների վրա, ուստեղ լարում է էլի կիրառված, այս սրա է եւս մի էլեկտրոն, այդ երկուսը իրար հետ 4-8, այսպես էքսպոնենցիալ կարգով աճում է էլեկտրոնի քանակը, այստեղ արդեն էլի մակրոսկոպիկ հոսանքի գրանցվում, ու մենք ասում ենք, որ հա ֆոտոն գրանցեցի, այս մյուս երկուսը սուպեր conducting, այսինքն գեր հաղորդիչ նյութերով են պատրաստում այս դետեկտորները, որը այնպիսի նյութ է, որ ջերմաստիճանը այնքան է իջացված, որ համարյա գեր հաղորդական այդ վիճակի մոտ է, ու շատ մոտ է արդեն սովորական օհմային վիճակին, երբ որ հենց մի ֆոտոն է գրանցվում, այսինքն շատ զգայուն տիրույթում է գտնում, հենց մի ֆոտոն է ընկնում, ինքը այդ ցույց է տալիս որոշակի ակտիվություն, ու սրանք արդեն single photon detector կարող են, իսկ այս մյուսը կապ չունի մի հատ թե երկու հատ, չեն կարող հաշվել քանի ֆոտոն են գրանցում այս զախինի դեպքում, այս նախորդի դեպքում, բայց այս մյուսները ոնց որ հենց number resolving կարող են լինել, այսինքն կարող են ասել մի ֆոտոներ թե երկու ֆոտոն եւ այլն, այս մի experimental սիտուացիա է, որտեղ կարող ենք ֆոտոն գրանցել նրան չսպանելով, ոնց որ այս մյուս դեպքերում ֆոտոնը կորում է, մենք արդեն հաջորդ էտապներում էլեկտրոնների միջոցով առաջացած հոսանքն ենք գրանցում, իսկ այստեղ որը կոչվում է non demolition photon detector, այստեղ ֆոտոնը երբ որ լույսը կցվում է այստեղ, համարելով որ լույսի մեջ կա մի գրգռում ընդհանրապես էլեկտրամագնիսական ալիքի մի գրգռում, որը հենց ֆոտոնն է, եթե կա այս կերի միջավայրը ոչ գծային միջավայր է, այս մյուսում արդեն երբ որ այդ մախ զենդրի ինտերֆերոմետր ենք դնում, այդտեղ ինչ որ փուլային փոփոխություն է լինում, եթե ֆոտոն կա, իսկ եթե չկա, փուլային փոփոխություն չի լինում, ու այդ լինել չլինելը այս երկու մյուս դետեկտորների միջոցով կարողանում ենք եզրակացություն անել, թե այս վերևում ֆոտոն կա թե չկա, այսինքն մենք այդտեղ կա արդեն կունենանք ֆոտոն, ու այդ ֆոտոնը կարող ենք օգտագործել առանց ֆոտոնին, այսպես ասած, սպանելու։ Հաջորդը արդեն աղբյուրներն են, միա ֆոտոնային աղբյուրները, ինչ ամեն անհրաժեշտ, ենթադրենք ունենք ինչ-որ մի քանի ֆոտոների աղբյուր, բայց մեզ պետք է հենց մի ֆոտոնանոց աղբյուր ունենանք, այս է մեր նպատակը, այս ուղղակի այդ ֆոկի վիճակն եմ նկարել, բայց կարելի է ցանկացած այլ վիճակ, որը էլեկտրամագնիսական ալիք է նկարագրում, ալիքի վիճակը, որտեղ որում կան որոշակի քանակությամբ գրգռումներ, այստեղ ֆոկինն է, բայց մեզ պետք է մի ֆոտոնանոց վիճակ, էլեկտրամագնիսական ալիքի վիճակ, օրինակ այդ սորսը, այդ աղբյուրը ֆոտոնի այնպեսին պետք է լինի, որ ինքը դետերմինիստիկ լինի, այսինքն կոպիտ ասած կոճակը սեղմենք, ինքը ֆոտոն մեզ տա, որ հետո կարողանանք ուրիշ գործողություններ անենք ու այդ քվանտային հաշվարկներ անենք, այդ ֆոտոնի աղբյուրը պետք է լինի մաքուր աղբյուր, որ ոչ թե ասենք մեր այդ արևի լույսն է կամ այդ լամպերի ճառագայթած լույսը, պետք է լինի մաքուր, pure state single photon mass տա, միա ֆոտոն, եւ ինքը reproducible լինի, երբ ուզենք հնարավոր լինի իրականացնել, այստեղ
Կա երկու առնվազն երկու ձև, մեկը կոչվում է Henry Brown եւ Twisty Experiment, մյուսը Hong O Mandel, ասենք երեք տարբեր մարտիկ են, ասենք երկու մարտիկ են, դրանց էքսպերիմենտներով այդ source-ի, այսինքն աղբյուրի որակը ստուգելու համար։ Ինչպես է դա արվում, օրինակ եթե ունենք ինչ որ վիճակում գտնվող լույս, վակուումի հետ, այսինքն ստեղ պարտադրիչի ոչ մի լույս, փոխաբան ենք փնջերի բաժանարար, հա, beam beam splitter-ը կոչում։ Անցկացնում ենք եւ այստեղ coincidence, այսինքն միակ ժամանակ գրանցման սարք ենք դնում։ Եթե այսքան այս սարքը մեզ ազդանշան է տալիս, երբ որ երկու ելքերից կա ինչ որ բան։ Հիմա այս գրաֆիկում էս Henry Brown and Twisty experiment-ն է, խորդ կտամ այս հոդվածները անպայման կարդա, շատ կլասիկ դասական հոդված է քվանտային օպտիկայի մասին։ Այստեղ այդ միաժամանակյա գրանցումներն են։ Ինչպես տեսնում ենք, երբ որ ֆոտոն չկա, այսինքն եթե մի հատ ֆոտոն է, բան չի լինի, ֆոտոնը կամ ստեղ է գրանցվելու, կամ ստեղ, դրա համար գրանցում չի լինի։ Այսինքն ստեղ no click-ն է, այս մյուս դեպքերում արդեն եթե այս վիճակը ուրիշ դաշտերի համապատասխանում, արդեն այսպիսի բաներ կտեսնենք։ Այս մյուսը Hong O Mandel-ն է, երբ որ արդեն մի ֆոտոնանոց էլեկտրամագնիսական ալիքներ ենք ուղարկում դեպի beam splitter-ը կամ փնջերի բաժանարը եւ էլի coincidence detection-ներ ենք նայում։ Այստեղ հետաքրքիր է այն է, որ երբ որ ուշացումներ չենք տալիս, այսինքն միաժամանակ ենք միացնում այս դաշտերը այստեղ, միաժամանակ գրանցում չի լինում։ Ինչու՞, որտեղ երկու ֆոտոնը կամ այս կողմ են գնում կամ այն կողմ, այսինքն կարելի ասել նաեւ այդ ֆոտոնների բոզոնային հատկության պատճառով, բայց եթե այդ թեման մի քիչ այդ չի խորանալ երևի այս պահին։ Սա էլ էս այս հոդվածն է, որը էլի խորհուրդ կտամ կարդալ, ասենք շատ կարևոր ուսուցողական հոդվածն է։ Հիմա ինչպես արտադրել միա ֆոտոնային վիճակներ։ Օրինակ առաջին սենց վատ ձևը, որը կարելի է, դա սովորական, եթե ունենք կոհերենտ սթեյթ կոչված լույսը, որը լազերը շատ լավ մոտարկում է այս վիճակը։ Այստեղ լազերը, ինձ պատկերացեք լազերը, որը նկարագրվում է ISS վիճակով, որը արդեն ներկայացված է ֆոկի բազիսով այս տեսքով, ու n հատ ֆոտոն գրանցելու հավանականությունը ըստ Born-ի կանոնի տրվում է այսպես եւ ստացվում է այս բանաձևը, որտեղ էս մոդուլ ալֆան բանն է, մոդուլ ալֆա քառակուսին միջին ֆոտոնների թիվն է, լազերում եղած միջին ֆոտոնների կամ գրգռումների թիվը։ Այստեղ էս գրաֆիկում նկարագրված են տարբեր դեպքեր, երբ որ լազերը ուժեղ է կա մոտավորապես 50 միջինում ֆոտոն, այսինքն գրանցելուց 50 ֆոտոն միջինում տեսնում եք կամ քիչ կամ ավել, այստեղ ավելի քիչ հավանականությամբ, այս մյուսը երբ որ 20 ավելի թույլ լազերը 20 ֆոտոն է միջինում, այստեղ 1 ֆոտոն, եւ կարող ենք այս լազերը այնքան ինտենսիվությունը թուլացնենք, որ մոտավորապես այս տիրույթում եւ ավելի փոքր այս կողմ ընկնենք, ու այսել այդ ինտենսիվությունը թուլացնելու այսպես սխեմատիկ ձևն է։ Տեսեք, այստեղ երբ որ միջինում 10 ֆոտոն է, այսպեսին է, հետո երբ որ 5 ֆոտոն է, այսպեսին է, արդեն դրանից հետո ուզում ենք գանք այս տիրույթում, այսինքն այս attenuation-ը ուժեղացնելով թուլացնում ենք լազերի ինտենսիվությունը, եւ եթե հասնենք, ասենք 0.1 ֆոտոնի, 0.1, այսինքն միջինում էլի 0.1, ոչ թե 0.1 ֆոտոն չկա, եթե հասնենք այդպես, նշանակում է, որ 90% դեպքերում ֆոտոն չի լինի, այսինքն կարելի ասել վակուում է, այնտեղ ֆոտոն չի գրանցի դետեկտորը, բայց 9% դեպքերում մի ֆոտոն կգրանցի, եւ 1% դեպքերում մեկից ավել, որովհետեւ այս բաշխումը, քան որ պուասոնյան է, մենք այստեղ չունենք հստակ մի ֆոտոնանոց աղբյուր, բայց 9, այսինքն եթե ֆոտոն ունենք, սա 9% հավանականությամբ մի ֆոտոն է, եւ 1% հավանականությամբ մեկից ավել ֆոտոններ, 1, 2, 3 եւ այլ, բայց հիմնական մասում մենք սենց նստելու ենք ու սպասենք, որտեղ ֆոտոն չի լինելու։ Սա այսպես մեր ուզածը չի, բայց ինչ որ բանի կծառայի։ Այսպես կարելի է սկսել գոնե ինչ որ էքսպերիմենտ անել, քանի որ լաբորատորիաներում լազերներ արդեն ունենք։ Հետո ինչա պետք անել։ Եվս մի ուրիշ աղբյուրի մասին ասեմ, որը ավելի շատ ավելի լավն է, քան դա, սա քվանտային կետերն են, որոնք արհեստական ատոմներ են, որոնց մասին արդեն նախորդ զեկույցներում խոսվեց պարոն Սարգսյանի եւ պարոն Հայրապետյանի կողմից։ Այստեղ էլի կլանով ինչ որ բան է դրվում, գրգռվում է այդ քվանտային կետը որևէ վիճակի,
Եվ մենք պետք է հենց որ երկրորդից դեպի հիմնական վիճակ, ground state վիճակ անցում լինի, որ այդտեղ ֆոտոն ճառագայթվի, լույս ճառագայթվի, ու մենք այստեղ պատնեշ ենք դնում, որ այս մյուս դեպքերի բաները չունենանք, այս պատնեշը թողնում ենք մենակ այս մեկը, այս մի լույսը, այս մյուսները կկլանի։ Ու այսինքն այս դեպքում ստեղից այս կողմ, աջ կողմ մենք արդեն կունենանք մի ֆոտոն, որը հստակ մի ֆոտոն է։ Սրա վատ կողմը այն է, որ այս մենք այն բանը չունենք, էլի, որ push the button, այսինքն կոճակը սեղմենք եւ ունենանք ֆոտոն, որտեվ կոճակը սեղմելուց հետո ինչ որ հավանականությամբ է այդ ճառագայթումը տեղի ունենում ու հստակ, շատ հստակ չի։ Ինքը շատ մոտիկ է հստակին, բայց հստակ չի հաստատ։ Բայց ավելի լավն է, քան նախորդը։ Այստեղ արդեն մենք կարող ենք ուրիշ ֆիլտրներ դնել, օրինակ ֆիլտր դնենք, որ մենակ վերև ներքև տատանվող լույսը թողնի։ Եթե հորիզոնակ այս մյուս ֆիլտրը դնենք, սա մենակ հորիզոնականներ թողելու, քան որ այս վերտիկալ տատանվող լույս են գնում, դրա համար կլանումը չունենք ստեղ։ Իսկ սա ինչ որ ձևով կարող ենք օգտագործել հետագայի համար եւ միջանկյալ բևեռացում դուրս թողող ֆիլտր կարող ենք դնել, որը վերտիկալը փոխարինում է դիագոնալ կամ անձի դիագոնալ բևեռացված լույսի, որը այստեղ ինտենսիվությունը իհարկե կարող է քչանալ։ Եվ եւս մեկ լավ միաֆոտոն աղբյուր կարող է լինել այս պարամետրիկ down conversion կոչված երևույթը, որի դեպքում մենք ունենք լազեր օմեգա p հաճախությամբ, որը ընկնում է ոչ գծային բյուրերի վրա, այս դեպքում beta barium borate կարծեմ անունը BBO կրիստալն է, որը հիմնական լազերը անցնում է, բայց մեկ-մեկ այս երկու ֆոտոն են ծնվում, այսինքն լազերի մի ֆոտոնը կիսվում է, ճակերտներով եմ ասում, որտեվ պետք է զգուշ լինել այդ ֆոտոն բարի հետ, կիսվում է եւ տալիս է երկու այլ ֆոտոններ, այսինքն եթե էներգիայի պահպանման օրենքն է գործում, մի լազերի ֆոտոնը կիսվում է երկու այլ հաճախություններով, ցածր հաճախություններով ֆոտոնների, այս ու Այդ հաճախությունի գումարը կարող է լինել, պետք է ապարտադիր հավասար լինի այս մյուսին, նույն ձևով ալիքային վեկտորները պետք է, եթե այս մեկը այսպես է գնում, մյուսը պետք է ապարտադիր այս ուղությամբ գնա, որպեսզի գումարը հորիզոնական լինի, այսինքն ընկնող լազերի ուղությամբ լինի։ Այստեղ, հա, ինչու է սա, եթե տեսեք երկու ֆոտոն է, բայց եթե մեկը գրանցում եք, ուրեմն հաստատ գիտենք, որ այն մյուսում ֆոտոն կա, այսինքն այստեղ կարող ենք դետեկտոր դնենք, մյուսում այստեղ օպտիկական ֆայբր կարելի է դնել ու ուշացնել, սրա գրանցում հենց ունենանք, մենք կարող ենք արդեն այս մյուս ֆոտոնի հետ էքսպերիմենտ անել, համոզված լինելով, որ այստեղ մի ֆոտոնային, սա նույն էքսպերիմենտն է, բայց արդեն տեսնում ենք, որ այդ ոչ թե հենց այդ մի ուղղությամբ է, ինչպես նախորդում, այլ այս ամեն ինչը այսպիսի կոներով է բաշխում, սա type 2-րդն է, երկու տիպիկ է, այս մյուսը վերևինը, բացի նրանից, որ սրազույգը լինելու է այս մեկը, այս սրազույգը լինելու է այս մեկը, դրանք նաև հակառակ բևեռացված են լինելու, այսինքն եթե սա հորիզոնական է լինելու, սա պետքա լինի ուղղահայաց բևեռացված։ Այդ դեպքում, երբ որ այս հատմանկետերին ենք նայում, այս հատմանկետերին, որտեղ այդ կետերը պատկանում են այս երկու տարբեր կոներին, այդ դեպքում մենք չգիտենք, այս հորիզոնական բևեռացված ֆոտոնն է, թե ուղղահայաց, նույնը այստեղ։ Դրա համար մենք կարող ենք ասել, որ առաջին ֆոտոնը հորիզոնական, երկրորդը բևեռացված, եւ գումարած մյուս հնարավորությունը առաջինը ուղղահայաց բևեռացված, երկրորդը հորիզոնական բևեռացված, եւ այսպես, եթե մենք իրիսներ դնենք այս հատվածներում, մենք ունենանք այս խճճված վիճակը, որը կոչվում է կամ entangled state-ը անգլերենով ասած։ Այս դեպքում արդեն կարող ենք այլ բաներ անել, այս entangled state-երը եւ superposition-ի գաղափարը, այդ երկուսը միասին այդ դրանք են, որ մեզ տալիս են առավելություն հաշվարկներում դասական համակարգիչների նկատմամբ։ Այսպես էլ կարող ենք գրանցել այստեղից եկող ֆոտոնները։ Եթե այստեղ հորիզոնական գրանցվեց, մենք կիմանանք, որ մյուսը հաստատ այստեղ վերտիկալում է գրանցվելու։ Եթե հակառակը այստեղ վերտիկալը գրանցեցին, կիմանանք, որ այս մյուսը հաստատ հորիզոնական։ Եվ անցնենք առաջ, արդեն ինչպես են անում հաշվարկումները ֆոտոնների միջոցով, այսինքն ինչ գործ սարքավորումներ են օպտիկական մեզ պետ, որպեսզի մանիպուլացնենք այդ մեր քյուբիթը։ Քյուբիթը, ինչպես տեսնում եք, այդ հորիզոնական, վերտիկալ կամ այդ 0 1, կարող են պայմանականորեն հորիզոնականը
0 համարել, վերտիկալը 1 ու դրանց վրա արդեն մանիպուլյացիաներ անել։ Հիմա այստեղ հետաքրքիրը որ հնարավոր են տարբեր ազատության աստիճաններ օգտագործել որպես քյուբիտ, այսինքն առաջինը բևեռացվածությունն է, դաշտի, որը հորիզոնական ու վերտիկալը կարող ենք համարել 0 1, եւ տարբեր դիագոնալ անցի դիագոնալը արդեն այլ տիպի բլոխի սֆերայի մասին հիմա մի քիչ հետո կխոսեմ, հենց պոլարիզացիան կարող ենք օգտագործել որպես քյուբիտ, այսինքն մի ազատության աստիճանի հետ գործ ունենալով արդեն քյուբիտ ունենք, բայց կարող ենք նաև ուրիշ ձևով քյուբիտը ներկայացնել, որը հերթով կպատմեմ, այսպես special dual rail qubit-ը կոչվում, մյուսը հնարավոր է արդեն լազերի բաները օգտագործել, հերմիտ գաուսյան կամ լագեր գաուսյան մոդաները օգտագործել, դրանց երկու ինդեքսների դեպքում, ոչ բոլորը, որտեղ դրանք ինֆինիտ են, եւ մյուսը ժամանակի մեջ ինքոդ արած քյուբիտները։ Սրանց մասին հերթով հիմա թվարկելով գնանք։ Պոլարիզացիայի մասին արդեն ասացինք, հորիզոնական, վերտիկալը, սա 0-ն կներկայացնի, սա 1-ը, ուղղակի մեզ պետքա որ այս ալիքի մեջ մի գրգռում լինի։ Այս դեպքում արդեն տեսեք, այդ դիրակի նշանակում 0-ն, մատրիցական տեսքով էսպես է, վերտիկալը 0-1-ն է, դիագոնալ անտիկ դիագոնալ էսպես, եւ աջ եւ ձախ բևեռացված ալիքը արդեն այսպես է ներկայացվում։ Սա բլոխի սֆերան է, որի վրա արդեն պարզ երևում է, թե այս վիճակները որտեղ են գտնվում։ Սա դեռ քյուբիտի նկարագրությունն է, հենց դեռ չենք ասել, որ ոնց ենք այստեղից քյուբիտին բերում ուրիշտեղ, օրինակ բլոխի սֆերայի վրա ուրիշտեղ, եւ այս վերևում դրանց էլի սխեմատիկ պատկերումներն են, այստեղ դաշտի տատանումներն են նկարագրված համապատասխան ուղղություններով, այս մեկը ցախ շրջանային, այս մեկը աջ շրջանային բևեռացված դեպքերն են։ Հիմա ինչպես ենք մենք այդ բլոխի սֆերայի վրա մանիպուլյացիաներ անում քյուբիտին, այսինքն լույսի բևեռացվածությունը ինչպես ենք փոփոխում, այսինքն սա հենց computation-ի մասերից մեկն է։ Մեզ պետք է այդ քյուբիտները բլոխի սֆերայի վրա պտտել համապատասխան ալգորիթմի համաձայն, ըստ ալգորիթմի կարող պետք է լինի այստեղից բերել ինչ որ մի տեղ, հետո տանել ուրիշ տեղ, հետո տանել ուրիշ տեղ, վերջում հաշվարկը այսպես պատասխանը կտա։ Եվ սա մի սարք է, որով հնարավոր է այս բևեռացվածությունը որոշակի անկյունով, թե թետայով սա պտտում ենք, այս մյուսը այստեղ բևեռացվածությունը լույսի պտտվում է երկու թետայով, օրինակ այս լամդա կես ալիքաթիթեղ wave plate, սրանով հնարավոր է հորիզոնական բևեռացվածը դարձնել հորիզոնականի ու ուղղահայացի սուպերպոզիցիա, այսինքն այստեղից բերել այս x այս կետը, եթե մենք լամդա կես ենք դնում, իսկ այս երեքի համակցությամբ, լամդա քառորդ, լամդա կես, լամդա քառորդների համակցությամբ կարող ենք ցանկացած այլ ալֆա եւ բետա կոմպլեքս թվերով ներկայացվող այլ սուպերպոզիցիաների բերենք։ Ինչպես գիտենք, n ունիտար օպերատորներին մի քյուբիտային, այսինքն 2-2-ի վրա ունիտար մատրիցները հնարավոր է ներկայացնել պտույտներով z եւ y ուղղ առանցների շուրջ պտույտներով, ու հենց սրանք էլ այդ պտույտներն են ներկայացնում։ Ինչպես տեսնում եք, սա այս մատրիցական տեսքը, այս համարվում է, եթե SU խմբերի տեսության լեզվով ասենք, սա համարվում է պտույտ z առանցքի ուղղությամբ, որը այդ quarter wave plate, այսինքն լամդա քառորդի թերն է մեզ ապահովում, եւ լամդա կեսը արդեն ներկայացվում է s մատրիցով, սա էլ արդեն y առանցքով պտույտն է, եւ s երկուսով, ինչպես տեսնենք, մնացած բոլոր պտույտները կարող ենք ապահովել։ Սա կոպիտ ասած պլյուս 2 քյուբիտանոց մի հատ էլ գեյթա պետք, որ ամեն ինչ կարողանանք անել, այդ առումով universal computing հաշվարկում կարող ենք անել, universal ասելով, եթե հետ գնանք դասական հաշվարկումների, եթե հետ գնանք դասական հաշվարկումների, այնտեղ գիտենք, որ այդ gate-եր կան, AND gate, NOT gate, NAND gate, այսինքն այնտեղ մի հատ NAND-ով հնարավոր է ամեն ինչ անել, այստեղ AES հավաքածուն է պետ, որպեսզի ամեն տեսակի հաշվարկումներ անել։ Այս մյուսը արդեն dual rail qubit կոչվածն է, որը երկու տարբեր մոդ է, այսինքն այստեղ լազեր միացրած է կամ միացրած չի, այսինքն կամ միա ֆոտոնային սորսեր են այստեղ դրած, աղբյուրներ են դրած։ Հիմա եթե առաջինն ենք միացնում, այդ մեր ուրեմն նշանակում է ունենք qubit, որը 0 վիճակում է, եթե երկրորդն է, ուրեմն
qubit-ը մեկ վիճակում է ու այս նկարագրման ձևը է, այս S0 0, այս առաջին համապատասխանում է այս հորիզոնական գծին, երկրորդը երկրորդ հորիզոնական գծին։ Եվ այստեղ սա ծնման օպերատոր կոչվածն է, որը այսինքն կցում է մի ֆոտոն առաջին մոդայի մեջ այստեղ։ Նույն ձևով A2-ը կցում է երկրորդին։ 0 մեր 0-1-ը արդեն կարող են ներկայացնել այս ձևով։ Եվ beam splitter-ների, այսինքն փնջերի բաժանարարների ու այն phase shifter-ների միջոցով հնարավոր է էլի բան անել, հաշվարկումներ անել։ Այ օրինակ այստեղ ցույց է տված, թե երկու քյուբիտանոց gate-ը ոնց է իրականացվում։ Այստեղ առաջի քյուբիտը այս երկու գծերն են, երկրորդ քյուբիտը այս երկու գծերն են, այս beam splitter-ով մենք ոնց որ հադամառ ենք անում, այսինքն գցում ենք superposition վիճակի մեջ այս երկրորդ քյուբիտը այստեղ։ Եթե սա 1 է, հիմա 0 գումարած 1 բաժնած արմատ 2 վիճակում է այստեղ այդ քյուբիտը։ Հիմա տեսեք, այստեղ ոչ գծային միջավայր է դրվում։ Ու այդ միջավայրը էլի այստեղ որոշակի փուլ է մցնելու, եթե առաջին քյուբիտը, որ այս վերևի երկու գիծն է, 1 վիճակում է, այսինքն ստեղով է ֆոտոն անցնում։ Եթե ստեղով ֆոտոն անցնի, սրա վրա ինչ-որ փուլային շեղում կառաջացնի։ Եթե այստեղով է անցնում, ուրեմն 0 վիճակում է, ոչ մի բան չի անի այս երկրորդ քյուբիտի վրա։ Այսինքն այդ controlled operation հնարավոր է այսպես անել։ Այս էլ այդ դիագրամն է, որը նույն այս օպտիկական փորձը արդեն սխեմատիկ ձևով համարժեքորեն ցույց է տալիս։ Հնարավոր է այստեղ հավանականորեն անել, որպեսզի լավ այսպես controlled node operation ունենանք, բայց քանի որ ֆոտոնները դժվար են փոխազդում միջայրի հետ, դրա համար deterministic բան չունենք։ Այսինքն այս process-ը շատ դժվար է իրականում անել, սա ֆոտոնային համակարգիչների վատ կողմերից մեկն է։ Այս մեկը experimental ձևով դժվար է իրականացնել։ Դրա համար այսպես հավանականային ձևով սխեմա կա, որով անում են, այսինքն պետք է որոշակի ժամանակ սպասես, ինչ որ բաներ տեղի ունենա քո ուզածը, հենց եղավ նոր computation-ը հաշվարկումները շարունակես։ Մյուս qubit-ը, որը կարող է encode արվել արդեն մյուս ազատության դաշտի ուրիշ ազատության աստիճանի մեջ, դա այդ տարածական լայնական հատույթի մոդաներն են, որոնք կարող են լինել հերմիտ գաուսյան կամ լագեր գաուսյան, դրանց միջև ձևափոխությունները այս սրա միջոցով են, ու վերցնել 0-1-ն ու 1-0-ն հերմիտ գաուսի, որպես logic 0 ու logic 1, էլի այսպես, ու դրանց սուպերպոզիցիաները նաև։ Այդ լագեր գաուսի ու հերմիտ գաուսի առաջին մի քանի մոդաները նկարված են, ինտենսիվության պատկերներն են ստեղ իհարկե, նկարված են այստեղ, ու ոնց որ այս առաջի սա ու սա ենք վերցնում, այս առաջին երկուսը որպես qubit, ու հիմա տեսնենք ոնց են սրանք մանիպուլացվում, այդ օպերացիաները արվում, որպեսզի բլոխի սֆերայի վրա, տեսեք բլոխի սֆերայի վրա հերմիտ գաուս 0-1 այստեղ է, 1-0 այստեղ, լագեր գաուսը այստեղ է, L-ը հավասար 1-ը եւ L-ը հավասար -1 դեպքը աջ ու ձախ, եւ այս մյուս տեղերում արդեն սուպերպոզիցիոն վիճակներն են, որը խառնուրդ է այդ երկուսի։ Այստեղ մի սարք կա, որը գլանաձև լինզաներ են, որ եթե այդ գլանաձև լինզաները այստեղ ուղիղ է կտրած, այս մասը գլանաձև է, այսինքն պատկերացրեք, մտնում են նկարի մեջ այսպես։ Եթե այսքան հեռավորության վրա դնենք եւ այդ փունջը, հերմիտ գաուսի փունջը այստեղով գալիս է, որի մեջ էլի համարում ենք, որ մի ֆոտոն կա, մի գրգռում կա, այդ նշանակումը մենք z հեռանցքի շուրջ պտույտ ենք անում բլոխի սֆերայի պատկերում։ Եթե այդ երկուսի հեռավորությունը դնենք 2f որպես հեռավորություն, այդ դեպքում մենք y հեռանցքի շուրջ պտույտ ենք կարողանում անել։ Ինչպես տեսանք արդեն այն պոլարիզացիոն քյուբիտների դեպքում, եթե մենք z-ով ու y-ով ցանկացած ձևի պտույտներ կարողանում ենք անել, նշանակում է մնացած բոլոր պտույտները կարողանանք անել։ Սա օրինակ այդ պատկերն է, որտեղ այդ գլանաձև, կիսագլանաձև լինզաներն են, ոսպնյակներն են, որ այս հերմիտ գաուսի 0-1-ը պատտում դարձնում է ուրիշ ձևի, որը արդեն բլոխի սֆերայի վրա կհամապատասխանի ինչ որ մակերևույթի վրա, ինչ որ մի այլ տեղ։ Եվ այստեղ չափումը ոնց է արվում, այն մյուսներում, քանի որ զուտ ֆոտոդետեկտորը դնում ենք ու գրանցում ենք, այս մյուս դեպքում արդեն չափումը
մի քիչ ուրիշ ձև է, beam splitter-ը էլի օգտագործվում է, այսինքն փնջերի բաժանարար, բայց այստեղ դրվում է fractional Fourier transform արող ինչ որ մի օպտիկական սարք, այդ սարքը այնպիսին է, որ պետքա դրա Beckman ցուցիչը լինի այսպես, ինչ որ կոնստանտ հանած n2 x կառակցեցին x ուղղությամբ ինքը փոփոխվող լինի, y ուղղությամբ հաստատուն լինի։ Այս միջոցով արդեն մենք կարող ենք, եթե ստեղ է ֆոտոն գրանցվում, մենք արդեն ստեղ դետեկտոր կդնենք սովորական։ Եթե ստեղ է գրանցվում, կասենք որ 01 հերմիտ գաուսներ։ Եթե ստեղ է գրանցվում, ուրեմն 10-ներ։ Այսինքն սա ոնց որ լաբորատոր պայմաններում ոնց կարելի է մանիպուլացնել այդ մոդայի համապատասխանող քյուբիտները։ Մյուս ազատության աստիճանը կարելի է հենց ժամանակը օգտագործել time beam-ի մեջ, այսինքն ունենք ընկնող ֆոտոն, որը ենթադրենք վերտիկալ է պոլարիզացված, բայց դե տեսեք արդեն ուրիշ ազատության աստիճան են օգտագործում բևեռացումը, որպեսզի կարողանանք այսպես իրանց հեռացնենք ու հստեղ Mach Zenderi նման ինտերֆերոմետրը, բայց ասիմետրիկ է, այստեղ այս մյուս ճանապարհը ավելի երկար է, քան մյուսը։ Ու եթե V-ով են գնում, ուրեմն այս վերևով է գնալու, բայց ստեղ մի հատ switch է դրած, որը կարա իրան դարձնի հորիզոնական։ Եթե մեզ պետք է հորիզոնական, այս switch-ը փոխում աստեղ արդեն հորիզոնականը մտնում, ուրեմն կանցնի։ Եթե շուտ են գրանցում, ուրեմն հաշ էր հորիզոնականներ, եթե ուշ են գրանցում, ուրեմն վերտիկալ էր, ու ստեղ այդ qubit-ի գաղափարը այսպես է օգտագործում, բայց այս սրա հետ արդեն պետք է էլի ուսումնասիրել, որպեսզի հասկանալ երկու քյուբիտանոց գեյթերը ոնց են արվում, որ ունիվերսալ հաշվարկումներ կարողանալ անել։ Սա օրինակ կլիներ ֆոտոնային հաշվարկում, այսինքն լաբորատոր սեղանի վրա հավաքած, կամ ինչ որ հիմա արդեն մինիատյուրիզացնում են, չիպի վրա wave ալիքա տարեր են փորում, որով հնարավոր է դառնում բան անել, որով հնարավոր է լինում կներեք ավելի փոքր տարածության մեջ այդ նույն բաներ անել, որովհետև լաբորատորիայում օպտիկական սեղանները սովորաբար մեծ են ու դրա վրա հնարավոր չի շատ մեծ հաշվարկների համար բաներ սարքել։ Օրինակ այս վերևի սա կոչվում է քվանտային circuit, չգիտեմ, շղթա, ցանց, որը ինչ-որ ալգորիթմի որոշակի հատված է իրականացնում։ Մենք Դավիթի սլայդների մեջ, Հայրապետյան սլայդների մեջ տեսանք Գրովերի ալգորիթմի, Սեղման շորի ալգորիթմի եւ այլն։ Այս սա այսպես մի ալգորիթմի հատված է, որը ֆոտոնի կարթեն լաբորատորիայում կարող ենք իրականացնել այսպես, որ տեսնում եք S + 0 գումարած 1 սուպերպոզիցիանը, որը S հատվածում է արդեն տեղի ունենում։ Տեսեք, լազերը եկավ, համարում ենք, որ լազերում մի գրգռում կա։ Հադամարից հետո պլյուս վիճակում, այսինքն այստեղի ու այստեղի սուպերպոզիցիայի մեջ է։ Հիմա դեռ ցուցրած չգիտենք որտեղ է, մինչև չգրանցենք, չէ՞։ Այս մյուսը արդեն այստեղ այս հատվածն է անում, էլի այս dual rail տեսակի այն qubit-ն է, որ նկարագրում ենք։ Այսինքն այս առաջ երկու waveguide-երը, ալիքատարերը qubit առաջինն է, այս մի գիծն է ներկայացնում, այս երկուսը երկրորդ qubit-ն է ներկայացնում։ Հիմա այստեղ արդեն, քանի որ այստեղ տեսեք, եթե այս երկրորդ գիծը առաջի qubit-ի համար 1 վիճակներ, չէ՞, այս էլ 0 վիճակներ։ Եթե այստեղ լինի, այս control-ը կանի, այսինքն այս սա աշխատում է, եթե առաջինը 1 է, իսկ սա չի աշխատում, եթե առաջինը 0 է, այսինքն եթե ֆոտոնը ընկներ այստեղ, այդ օպերացիան չեր լինի, եթե ընկնի այստեղ, արդեն կլինի։ Այդ մասը այսպես է ներկայացված, եւ այս էլ այդ SRZ RZ ուղղությամբ պտույտն է նկարագրում, եւ այստեղ որոշակի ինչ որ բաներ այլի արված, սխեմատիկա իհարկե այս նկարը, եւ գրանցումներ։ Հետաքրքիր այն է, որ դասական համակարգչով հնարավոր է այդ մանիպուլյացիաները control անել, կառավարել, որտեղ այս համակարգիչը, ասենք, սիգնալներ է ուղարկում, թե ոնց այս beam splitter-ների կամ այս phase shifter-ների փուլ փոփոխող բաները ոնց փոփոխեն, որ համապատասխան Z կամ Y ուղություններով rotation-ներ, պտույտներ ապահովեն ըստ ալգորիթմի պահանջի։ Այսա օրինակ ես ներերգություն 2 րոպեից ավարտենք, հա։ Հա, ես մի քանի սլայդ ունեմ, արագ անցնեմ։ Մի եւս մեկ այլ ազատության աստիճանը արդեն կարող են լինել
անընդհատ փոփոխականները, ոչ թե դիսկրետ, ինչպես այդ 0-1 էր, բայց անընդհատ, ասենք դաշտի բանը, ամպլիտուդը կամ փուլը, անընդհատ փոփոխականները։ Այս դեպքում արդեն ոչ թե խոսենք qubit-ների մասին, այլ q-մոդերի մասին։ Նկարագրվի այս ինտեգրալով, որը ասենք կարող է դաշտի ամպլիտուդը սա ներկայացնի։ Ու այստեղ համեմատությունը արած, թե q-մոդերի դեպքում continuous variable, այսինքն անընդհատ փոփոխականների եւ qubit-ների դեպքում այստեղ համեմատություններ է արված, ինֆորմացիայի միավորը bit-ն է, այստեղ not-ն է, օպերատորները հիմնականում Pauli օպերատորներն են, շատ կարևոր օպերատորներ են այս սրանք, իսկ այստեղ արդեն կոորդինատ ինպուլս կամ ծնման ոչնչացման օպերատորներ, որոնք մեկը մյուսի հետ կապված են գծային ձևափոխությամբ։ Հիմնականում այստեղ 0-1 կամ n մյուսը +-ը, որը 0-1-ի տարբեր տիպի սուպերպոզիցիաներն էին, եւ սա էլ Pauli Y-ի սեփական վեկտորներն են, սրանք Pauli X-ի, սրանք Pauli Z-ի հիմնական սկսող վիճակները սրանք են, այս qubit-ների դեպքում։ Այստեղ կոհերենտ վիճակները, այսպես կոչված squeezed, չգիտեմ, ճզմված վիճակները եւ foggy վիճակները։ Այստեղ այս դեպքում սրանց հետ են գործ ունենում։ Եվ gate-երի առումով pool-ի shift հադամառը, դա այդ հայտնի gate-ն է, որը սուպերպոզիցիայի մեջ է գծում։ Եվ սինոթն ու T-gate-ը, այս սրանք իրար հետ բան են, կազմում են ունիվերսալ gate-ի հավաքածու, որով հնարավոր է ամեն ինչ ամեն տիպի հաշվարկումներ անել։ Նույն ձևով ունիվերսալ set-ըս այստեղ սրանք են։ Բազիսային չափումները, էլի Pauli բազիսային չափումներն են, եւ այստեղ homodyne, heterodyne եւ foggy բազիսի չափումները համեմատության համար դրանք են։ Այստեղ լավ, այս անցնենք, քան որ ժամանակը շատ կարճ է, gate-երի առումով այդ մանիպուլյացիաները թե ինչպես են արվում։ Սա օրինակ displacement օպերատորն է, որը վակուում, եթե ունես վակուում, կոպիտ ասես լազերըս միացնում, ինքը արդեն կոհերենտ վիճակ է ստեղծում այս օպերատորը։ Այս մյուսը rotation-ը պտույտ է անում, այս մյուսը squeezing-ի օպերատորն է, որը ոչ գծային միջավայրի օգնությամբ, օրինակ այն պարամետրիկ down conversion-ի դեպքում այնտեղ squeezing-ա լինում։ Եվ ալիքների փնջերի բաժանարար beam splitter-ի օպերատորն այսպես ներկայացում, եւ cubic phase gate-ը, այս սա ոչ գծային օպերատոր է, որը պետք է առանց ոչ գծային էլեմենտների, իհարկե մենակ գծային օպտիկայով հնարավոր չէ առավելություն ստանալ դասական հաշվարկների նկատմամբ, պետք է նաեւ ոչ գծային էլեմենտների ունենալ։ Այս մեկը պարտադիր է, բայց քանի որ սա շատ դժվար է էքսպերիմենտալ իրականացվում, ամեն ինչ կամ մի տեսություն, որով հնարավոր է ամեն ինչ տանել դեպի չափումներ, այսինքն measurement based computing-ը կոչվում դա, որ հենց չափում ինքը արդեն ոչ գծային էլեմենտ է մտնում հաշվարկների մեջ, ու արդեն քվանտային առավելությունը հնարավոր է լինում իրականացնել։ Եվ չափման համար արդեն ասացինք homodyne, heterodyne եւ photon counting չափումներ են ազում այսպես։ Այդ quantum circuit-ը այս տեսքը մոտավորապես ունի, եւ ես էլ ասենք էքսպերիմենտալ ձևը կունենա։ Այս սրանք օղակներ են, որոնցով այդ squeezing-ն է ապահովվում, եւ այս սրանք դասական control-ներն են մանիպուլյացիա անելու համար, թե ոնց էլի այս մեր ուզած gate-երը, այս beam splitter-ները օրինակ ստեղծենց են, բայց սխեմատիկորեն այսպես է ստեղ նկարված։ Եվ մնացած այլ gate-երը, այս gate-երը, այստեղ էլ արդեն չափման միջոցառումներն են տեղի ունենում։ Այս անընդհատ փոփոխականներով ֆոտոնային հաշվարկների հիմնական կիրառությունը այդ boson sampling կոչվածն է, որը այսպես որթե գրված է կանադական Xanadu կոչվող ընկերության կողմից, իրանք արդեն պատրաստում են, եւ ահա այսքան տարբեր կիրառություններ կարող են ունենալ, որը մինչև ասենք 2 տարի առաջ ոչ մեկ դեռ չգիտեր, թե boson sampling-ով ինչքան կիրառություններ կարող էին ունենալ։ Եվ խորհուրդ կտամ այս սայթերով գնալ, եւ այնտեղ իրենք ունեն բաց կոդեր, ովքեր Python գիտեն, կարող եք ձեր ուզած ալգորիթմը իրականացնել ֆոտոնային համակարգչի, այսպես սիմուլյատորի վրա, շուտով կունենան նաեւ hardware-ը հասանելի։ Այսքանն էի ուզում ասել։ Ես խորհուրդ կտամ միանալ մեզ, այսպես Facebook-յան խումբ կա Quantum Computing Armenia,
կարող եք միանալ, դեռ 284 հոգի են եւ կարող եք լայքել մեր MuseEdgeGate42-ը, միանալ մեր Slack-ին կամ հետեվել Twitter-ում, չնայած Twitter-ը այդքան ակտիվ չի։ Այստեղ էլ մեր GitHub-ում կարող եք տեսնել մեր գործունեությունը, թե ինչ ենք անում։ Կարող եք ինձ email գրել։